Կառավարությունը կխստացնի հաշմանդամության կեղծ եզրակացություններ տվող բժիշկների ստուգումները։ Օրինագծի համաձայն, եթե հաշմանդամության հանձնաժողովի որևէ բժիշկ 1 տարվա ընթացքում 3 սխալ եզրակացություն ունենա, ապա առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմինը պարտավոր է այդ մասին զեկուցել առողջապահության նախարարությանը։ Դրա հիման վրա առողջապահության նախարարությունը կորոշի չեղյալ համարել բժշկի լիցենզիան, թե ոչ։ Ողբերգական ավտովթար Սյունիքի մարզում։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության բարեկային ծառայության Սյունիքի մարզի գումարտակում տեղեկություններ են ստացվել, որ Մեղրի-Նռնաձոր ավտոճանապարհի 27 կիլոմետր հատվածում ՈՒԱԶ մակնիշի ավտոմեքենան դուրս է եկել երթևեկելի գոտուց եւ մոտ 40 մետր գլորվել ձորը։ Ավտովթարից տեղում մահացել է Ռուսաստանի քաղաքացի 30-ամյա Ռոման Ալշիխինը։ Եվս մեկ ուղևոր վիրավորվել է։ Մահացածն ու վիրավորը ծառայում էին Ռուսաստանի սահմանապահ զորքերում։ Երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը այցելել է Կոմիտասի անվան Պանթեոն Անդրանիկ Մարգարյանի ընտանիքի անդամների ու կուրսակից ընկերների հետ հարգանքի տուրք մատուցել Մարգարյանի հիշատակին։ Լրագրողները երրորդ նախագահին հարցրել են, թե մարդիկ ինչու են դեռ Սերժ Սարգսյանի ստվերի հետ կռվում։ Երրորդ նախագահն այսպես է պատասխանել. Արդյոք այդ հարցին ինքը պետք է պատասխանի։ Այդ հարցին ըստ նրա պետք է այդ մարդիկ պատասխանեն։ Սերժ Սարգսյանի ձևակերպմամբ համենայն դեպս որևէ մեկի ուրվականն իրեն չի անհանգստացնում։ Նա ասել է՝ իմը ստվեր է, նրանցը ուրվական։ Բնապահպանության եւ ընդերքի տեսչական մարմնում Բուսաբանական ինստիտուտի տարածքում հատված ծառերի վերաբերյալ ստացված ահազանգի հիմքով հարուցվել է վարչական վարույթ։ Բուսաբանության ինստիտուտի այգու հարավ-արևելյան հատվածում կաղնի ամառային տեսակի 35-ից 74 սանտիմետր տրամագծով ապօրինի հատված 34 ծառի կոճղեր են եղել։ Ապօրինի ծառատման արդյունքում բուսական աշխարհին պատճառված վնասը 16.5 միլիոն դրամ է։ Վարչական վարույթի նյութերով առերևույթ հանցանքի մասին հաղորդում է ներկայացվել Հայաստանի քննչական կոմիտե։ Հայաստանում փետրվարին արդյունաբերության ծավալները անցած տարվա նույն ժամանակահատվածի համեմատ նվազել են 26.6%։ Փետրվարին անցած տարվա նույն ամսվա համեմատ նվազել է նաև արտաքին առևտրաշրջանառությունը 61%, արտահանումը նվազել է 67.7%, իսկ ներմուծումը 55.2%։ Դիտարկվող ժամանակահատվածում նախորդ տարվա համեմատ Հայաստանի սպառողական շուկայում գնաճը կազմել է 2.5%։ Փետրվարին նախորդ տարվա նույն ամսվա համեմատ Հայաստանում տնտեսական ակտիվության ցուցանիշի աճը 1.5% է եղել, իսկ նախորդ ամսվա համեմատ 5.3%։ Բժիշկներն ու մասնագետները զգուշացնում են վեյպ ծխելու հետևանքով առաջացած նոր եւ վտանգավոր հիվանդության մասին։ Մասնագետների դիտարկմամբ էլեկտրոնային ծխախոտները թոքերի հյուսվածքի սուր վնասվածք են հասցնում։ Այդ դեպքում պահանջվում է հոսպիտալացում թոքային կամ ինտենսիվ թերապիայի բաժանմունքում, իսկ 1/3-ի համար պահանջվում է թոքերի արհեստական օդափոխություն։ Մասնագետների գնահատմամբ էլեկտրոնային նիկոտին պարունակող կամ նիկոտինազուրկ արտադրանքի օգտագործումը կարող է առաջացնել սրտի, արյան անոթների, շնչառական համակարգի ախտահարում։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։